Ավարտվել է հերթական Քարորյան ազգային ժողովը քննարկել է 2015 թվականի պետական բյուջեն, կառավարության ու պատգամավորների մի շարք նախաձեռնություններ։ Խորհրդանի նախագահն ընդունել է Հայաստանում իր առաքելությունն ավարտող Լեհաստանի արտակարգ և լիազոր դեսպանին։ Կիբերհանցագործության խնդիրներն են քննարկվել ազգային ժողովում հրավիրված հանրային լսումների ժամանակ։ Պարգևներ ու հուշանվերներ Փարաջանովի հետադարձ լույսը միջոցառման հաղթողներին, ազգային ժողովի նախագահը շնորհավորել է ցուցահանդեսի մասնակիցներին։ Տարբեր հարցերի վերաբերյալ տեսակետներ են հայտնել խորհրդանական քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Խորհրդարանական շաբաթը սկսվեց աշնանային նստաշրջանի 4-րդ քարորյայի աշխատանքով։ 5-րդ գումարման 6-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին որոշման նախագծում ընդգրկվել էին 4 հարց միջազգային 2 պայմանագիր։ Ազգային ժողովի նախագահ Գալու Սահակյանը ներկայացրեց նաև քարորյան նիստերի օրակարգի նախագիծը։ Առաջին բաժնում ընդգրկված է 11 օրենսդրական նախաձեռնություն, որոնց վերաբերյալ գլխատասային հանձնաժողովները տվել են դրական եզրակացություն։ Երկրորդ մասում ընդգրկված հարց չկա։ Նախագծի 3-րդ բաժնում ընդգրկված են սահմանադրությամբ և կանոնակարգի 37-րդ հոդվածի նախատեսված պարտադիր և ըստ անհրաժեշտության քննարկող հարցերը, որոնք ներառում են 4-օրյա նիստերի օրակարգ առանց քվեարկության։ Դրանք 160-ն են, որոնցից 28-ը միջազգային պայմանագրեր։ Խորհրդարանը քվեարկությամբ հաստատեց նստաշրջանի և քարորյայի օրակարգերի նախագծերը։ Պատգամավորները շարունակեցին քննարկել շրջանառության հարկի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ նախատեսող օրինագիծը, ըստ որի ապրանքներ ձեռք բերելու պարտադիր փաստաթղթավորման պահանջը չի տարածվում օրենքն ուժի մեջ մտնելուց հետո մինչև 2015 թվականի փետրվարի 1-ը ընկած որևէ օրվա դրությամբ առկա ապրանքային մնացորդի վրա։ Օրենսդիրները ներկայացրեցին իրենց տեսակետներն ու առաջարկները քննարկվող հարցի վերաբերյալ։ Օրենքով նախատեսված փաստաթղթավորման պահանջը հատկապես լուրջ դժվարություններ է ստեղծում շրջանառության փոքր ծավալ ունեցող առևտրականների համար։ Հանդիպել են բազմաթիվ մարդկանց հետ, փոքր բիզնեսի ներկայացուցիչների հետ, որոնք ունեն լուրջ մտահոգություններ, և այս օրենքը այդ մարդկանց բերում է կանգնեցնում անորոշության առջև։ Ես առաջարկում եմ, որ հագուստի առևտրով զբաղվող մեր քաղաքացիների համար մենք սահմանենք հաստատագրված վճար, որովհետև այլ տարբերակ չկա։ Մեծ բանակով փորձում ենք պայքարել ուժեղ ավելի ուժի դեմ, միշտ ունենալու ենք ինչ-որ մի բան ոչ թե ճիշտ, այլ ավելի սխալը։ Շփոթը առաջացավ նրանից, որ այդ օրենքի նախագծի լավագույն առաջարկին զուգահեռ մեջտեղ բերվեց, առաջ քաշվեց հանրային կյանքի կազմակերպման համար, տնտեսական օրգանիզմի առողջացման համար նույնպես ոչ պակաս կարևոր նշանակություն ունեցող մի թեզ՝ ստվերային տնտեսության դեպ պայքարելու թեզը, բայց բերվեց, համատեղվեց այս օրենքի նախագծի հետ։ Օրենքի նախագծի վերաբերյալ տեսակետներ ներկայացրեցին խորհրդարանի քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ ԲՀԿ խմբակցությունն ըստ Միքայել Մելքումյանի դեմ չէ ապրանքներ ձեռք բերելու պարտադիր փաստաթղթավորման պահանջի ժամկետը երկարաձգելուն։ Բայց նաև մենք կարծում ենք, որ սա համալի լուծում չի, մենք մնում ենք մեր տեսակետին, այն է որոշակի փուլում պահպանել կամավորության սկզբունքը 1 և երկրորդը 58 միլիոնից, այդ չմը դարձնել 150 միլիոն դրամ, այն ստրատեգիական ռազմավարական ուրեմն ակնկալիքով, որ ընդհանրապես մենք գնալու ենք հետագայում շրջանառության հարկը համատարած կիրառելու դրույթով, որտեղ մարդկաց պետք է հանգիստ թողեն։ Օրենքի նախագծի հիմնական նպատակը տնտեսվարող սուբյեկտների համար հարկային դաշտում աշխատելու մշակույթի ձևավորումն է, նշեց ՀՀԿ խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը։ Շատ ուրախ պետք է լինենք, որ ազգային ժողովում շատ բուռն քննարկումների արդյունքում մենք կարողանում ենք և նաև հետ ուղարկել, և կարողանում ենք առաջարկություններ արել, և իդեալական վիճակի կամ նորմալ վիճակում մենք կարողանում ենք օրենքներ ընդունել։ Հենց ազգային ժողովը դրա համար է, որ մենք պետք է կառավարության վերած օրենքները մաղով անցկացնենք, կարողանանք հանրության կարծիքները արտահայտել ազգային ժողովի ամբյունից, քննարկումներ կազմակերպել և կարողանանք գտնել այն ոսկե միջինը, որը որ օգտակար կլինի հետագա գործունեության համար։ Եզրափակիչ խոսքում ֆինանսների փոխնախարար Վախթանգ Միրումյանը տեղեկացրեց, որ օրենսդիրների բարձրացված խնդիրները լայնորեն քննարկվել են փոքր և միջին ձեռներեցության շահերը ներկայացնող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Խորհրդարանն ընդունեց օրենքի նախագիծը։ Սահմանադրորեն ամրագրված է, պետության ներքին քաղաքականությունը մշակում և իրականացնում է կառավարությունը։
Քաղաքական և տնտեսական իրողություններից էլ ելնելով ձևավորվում են գերատեսչությունները։ Այսօր, երբ Հայաստանն անդամակցում է Եվրասիական տնտեսական միությանը, առաջնային են համարվում տնտեսական ինտեգրացիայի գործընթացները։ Ուստի գործադիրն առաջարկել է փոփոխություն կատարել կառավարության կառուցվածքի մասին օրենքում և ստեղծել նոր Հայաստանի Հանրապետության միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարարություն, միավորելով արտակարգ իրավիճակների և տարածքային կառավարման նախարարությունները։ Նորաստեղծ գերատեսչությունը օժտված կլինի որոշակի համակարգման և վերահսկողական իրավասություններով։ Երկու ուղություններ, համենայն դեպս ես այսօր կարող եմ մատնանշել, որոնք այնուամենայնիվ գտնվելու են նոր նախարարության ենթակայության դաշտում, դա համապատասխան ինտեգրացիոն պրոցեսներից բխող բարեփոխումներն են, և այն բարեփոխումները, որոնք վերաբերվում են մի շարք ոլորտներին։ Ես ազգային ժողովում զեկույցի ժամանակ նշեցի մի օրինակ, մասնավորապես տուրիզմի ոլորտը, որտեղ եթե երկիրը իրականացնում է բազմաշերտ և ծավալուն բարեփոխումներ, ապա բնականաբար այստեղ գործ ենք ունենալու և մշակույթի ոլորտի հետ, և կապի տրանսպորտի ոլորտի հետ, և մի շարք այլ ոլորտների հետ։ Իսկ ինչպես են կառավարության նախաձեռնությունը գնահատում խորհրդանական քաղաքական ուժերը։ Խոշորացման գնալուն կողմնակիցը կարելի է մի շարք նախարարություններ միավորել, բայց այս նոր նախարարությունը միջազգային ինտեգրման հարցերով զբաղվող նախ դրա գործառույթներն են անհասկանալի, և երկրորդը, ինչ թվում է, թե դա պարտադրանք է ուղղակի Եվրասիական տնտեսական միությանը մեր անդամակության հետ կապված։ Սա անընդունելի է մեղմ ասած մեր համար, և դրա համար մենք չենք կարող կոմ լինել և հաստատել մի կառուցվածքային փոփոխություն, որտեղ որևէ նախադասություն չկա նպատակի համար հիմնավորման մեջ։ Պարզ չէ միջազգային ինտեգրման և բարեփոխումների նախարարության ստեղծման նախ նպատակը, գործառույթները և այնուհետև լիազորությունները, թե առանձին իբրև կառույց կազմակերպություն, թե նաև մյուս նախարարությունների և կառավարության այլ գերատեսչությունների հետ հարաբերակցության առումով։ Ստեղծելով նոր նախարարություն միջազգային ինտեգրման, տնտեսության և բարեփոխումների, ինչ ենք անում հին նախարարության հետ։ Դուբլյաժ կրկնություն այդ ֆունկցիաների, ես կարծում եմ, այստեղ անխուսափելի է, իսկ մեր տնտեսական վիճակը հնարավորություն չի տալիս մեզ լրացիչ ծախսեր անել։ Մենք կարծում ենք, որ սրանով հանդերձ էկոնոմիկայի նախարարության գործառույթները թուլացան, և մենք չգիտենք, թե էկոնոմիկայի նախարարությունը ինչի պետք է կոչվի էկոնոմիկայի նախարարություն, որովհետև արտաքին տնտեսական կապերը դա մոտ 50%-ն է նրա գործառույթների։ Այստեղ իրավասությունների խաչում, հատում կամ առավել ևս ենթակայություն չի կարող լինել, որովհետև էկոնոմիկայի նախարարությունը շարունակելու է իրականացնել իր այն գործառույթները, բացառապես իրեն վերապահված, որոնք չեն տեղափոխվում նոր նախարարության դաշտ։ Ազգային ժողովում հարցի քննարկման ժամանակ պատգամավորները կարևորեցին ստեղծվող գերատեսչության գործառույթների հստակեցման խնդիրն ու ներկայացրին իրենց առաջարկները։ Գործադիր ֆունկցիա իրականացնող ցանկացած գերատեսչություն պետք է պատշաճ վերահսկողության ենթարկվի պարլամենտի կողմից, և կառավարության կառուցվածքը պետք է ապահովի այդպիսի գերատեսչությունների անմիջական պատասխանատվությունը և ներառումը կառավարության կառուցվածքում։ Տակտիկական առումներով ճիշտ է, որպեսզի այդ ինտեգրման բանակցությունները վարի նախարարի պորտֆել, առնվազն նախարարի պորտֆել ունեցող Պաշտոնյան, որը և լիարժեք կհամակարգի այդ աշխատանքները և բավարար լիազորություններ կունենա խնդիրը ներկայացնելու համար այլ պետությունների համապատասխան պաշտոնատար անձանց հետ։ Այն պրոցեսները, որոնք ինտեգրացիայից պիտի բխեն, և դրան հետևող բարեփոխումները, դրանք կարող է առնչվեն մի շարք ոլորտների։ Այդ իսկ պատճառով այս նախարարությունը բնականաբար պիտի ունենա նաև որոշակի համակարգման իրավասություն։ Քանի որ հույսի և հավատի ճգնաժամ է մեր երկրում, հույսի, հավատի վերականգնման նախարարություն բացի, այս կառուցվածքային բարեփոխումը այսպես անի։ Քննարկվող հարցի վերաբերյալ հարակից զեկուցող ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Արփինե Հովանեսյանը տեղեկացրեց, որ կա երկու սկզբունքների համադրություն՝ խոշորացում և մասնագիտացում։ Քանի որ Հայաստանը վերջերս էլ անդամակցել է նաև ԵՏՄ-ին և ընդհանրապես ինտեգրացիոն գործընթացները շարունակական բնույթ են կրում, հատկապես այդ վերջին քաղաքական իրողությունը հաշվի առնելով, կարծես պետք է քաղաքական պատասխանատվություն կրող մարմին և մասնագիտացված մարմին, որը ամբողջովին քաղաքական և ոչ միայն քաղաքական պատասխանատվություն կստանձնի այդ գործընթացի համար և կհամակարգի այդ ամբողջ գործընթացը, ուստի այս տեսանկյունից է, որ այդ նախարարության ստեղծումը կարելի է արդարացված համարել։ Այս պահի դրությամբ կարծում եմ պետք է ուղղակի
գնահատել դրական, որ նախարարությունների թվի ավելացում տեղի չի ունեցել։ Տեղեկացնենք, որ մեծ չի լինելու նաև նախարարության աշխատակազմի թիվը։ Օրենքի նախագիծն ընդունվեց առաջին ընթերցմամբ։ Քարորյայի ընթացքում օրինագիծը քննարկվեց նաև երկրորդ ընթերցմամբ։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն խորհրդարանը քննարկեց ժառանգություն խմբակցության կողմից արտահերթ համարված Լեռնային Ղարաբաղի, Արցախի և Հայաստանի հանրապետությունների անվտանգության ապահովման ռազմաքաղաքական հիմնադրույթների հայեցակետերի մասին պատգամավոր Զարուհի Փոստանջանի հեղինակած ազգային ժողովի որոշման նախագիծը։ Ճանաչել Լեռնային Ղարաբաղի, Արցախի հանրապետությունը, երկրորդ, բացառել Լեռնային Ղարաբաղի, Արցախի և Հայաստանի հանրապետությունների պետական սահմաններին այլ պետությունների կամ միջազգային կազմակերպությունների կողմից անցակետերի տեղակայումը։ Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը նախագծի վերաբերյալ ներկայացրել էր ոչ դրական եզրակացություն։ Հարցի առնչությամբ տեսակետներ և դիրքորոշումներ ներկայացրին պատգամավորները։ Մեր խմբակցությունը Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման սկզբունքի և 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեի հռչակած անկախության միջազգային ճանաչման հետևողական կողմնակիցն է։ Միևնույն ժամանակ մեր խմբակցությունը Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի հանրապետության անկախության ճանաչումը համարում է վաղաժամ, իրավական առումով այն անընդունելի է և նման որոշում չի կարող լինել։ Ազգային ժողովը այդպիսի լիազորություն սահմանադրությամբ չունի։ Ամեն անգամ հարցը մտցնել ազգային ժողովի օրակարգ քաղաքական ուժի կողմից, սա ըստ էության հարցի արժեզրկում է, ոչ մի ուրիշ լավ բան չի տալիս սա։ Ներկայացնելով ժառանգության տեսակետը, Ռուբիկ Հակոբյանն ասաց, որ խմբակցությունը միշտ կողմ է քվեարկել Լեռնային Ղարաբաղի հանրապետության ճանաչման առնչվող նախագծերին։ Ես հասկանում եմ, որ իշխանությունը պետք է զգույշ լինի, բայց մի փորձեք մեղադրել նրանց, ովքեր միշտ 92 թվականից սկսած ես այդ գործիչներից եմ եղել, միշտ գտել ենք, որ պետք է ճանաչենք։ ՀՅԴ-ի խմբակցության անունից իր խոսքում Արմեն Ռուստամյանը նշեց, որ նմանօրինակ նախագծերն անհրաժեշտ է ներառել օրակարգ, նախապես համաձայնեցնելով քաղաքական ուժերի հետ։ Մենք միշտ Լեռնային Ղարաբաղի հանրապետության ճանաչման հետ կապված, եթե որևէ խնդիր է բարձրացվել, մենք կողմ ենք եղել։ Բայց միշտ արտահայտել ենք այն տեսակետը, որ դա պետք է կատարվի միասնական ձևով, դա պետք է կատարվի պետական բոլոր մակարդակներով։ Դա չի կարող առանձին ինչ-որ մի քաղաքական ուժի սեպարատ գործունեությունը լինել, դա հնարավոր չի, դա սխալ է, դա ճիշտ ճանապարհ չի։ Դա պետք է կատարենք բոլորս միասին։ Հարցի վերաբերյալ արտահերթ ելույթում ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը նշեց, որ Հայաստանը, Արցախն ու Սփյուռքի գաղթօջախները միասնական աշխատանքի արդյունքում պետք է հասնեն Լեռնային Ղարաբաղի հանրապետության միջազգային ճանաչմանը։ Պետք է նշեմ, որ նման կարծիք ունի նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի ղեկավարությունը եւ պատգամավորները։ Ընդամենը մի քանի օր առաջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի նախագահը Հայաստանի Հանրապետության խորհրդանում ասաց, որ իրենց համար նախընտրելի է, որ այս օրինագիծը ճանաչվի 131 կողմ։ Լեռնային Ղարաբաղի միջազգային ճանաչումը մեր հանրապետության արտաքին քաղաքականության ամենահայեցակարգային անկյունաքարային խնդիրներից մեկն է։ Խորհրդարանը չհաստատեց որոշման նախագիծը։ Քարորյան նիստերի օրակարգում էր նաև 2015 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը։ Ֆինանսների նախարարը նախ ներկայացրեց հաջորդ տարվա ֆինանսական գլխավոր փաստաթղթի նկարագիրը, ապա նշեց, որ կառավարության սոցիալ-տնտեսական քաղաքականությունը միտված է լինելու մակրոտնտեսական կայունությանը, ապահովելով կայուն տնտեսական աճ։ ՀՆԱ-ի իրական աճը ծրագրավորված է 4.1%։ Նախագծով նախատեսվել է 1,184.5 միլիարդ դրամ եկամուտներ։ Կառավարությունը ծրագրում է 2015 թվականին ապահովել ծախսերը ՀՆԱ-ի 26.68% կամ 1,298.6 միլիարդ դրամի չափով։ Նախագծով նախատեսվել է դեֆիցիտի գումարը սահմանել 114.1 միլիարդ դրամի չափով։ Նախագծի վերաբերյալ կենտրոնական բանկի եզրակացությունը ներկայացրեց բանկի նախագահը, նշելով, որ 2014 թվականի ընթացքում 12 ամսյա գնաճն աստիճանաբար նվազել է։ Հարակից զեկուցմամբ հանդես եկավ ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գագիկ Մինասյանը։ Մանրամասն ներկայացնելով հաջորդ տարվա բյուջեի հիմնական թվային ցուցանիշները, նշեց, որ 2015 թվականին ևս բյուջետային եկամուտների կազմում կգերակշռեն հարկային եկամուտներն ու պետական տուրքերը, որոնք կկազմեն 1,131 միլիարդ դրամ։ Հարակից հաջորդ զեկույցում ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի նախագահը ներկայացնելով
հանձնաժողովի դիրքորոշումը բյուջեի նախագծի պետական եւ ծառայողական գաղտնիք պարունակող ծախսերի վերաբերյալ նշեց, որ դրանք հիմնավոր են եւ օրինական։ Ըստ Կորյուն Նահապետյանի, պաշտպանության ոլորտին հատկացված ֆինանսական միջոցները բավարար են, սակայն հաշվի առնելով տարածաշրջանում ռազմաքաղաքական զարգացումները եւ սպառազինությունների մրցավազքի հանգեցնող նախադրյալները, իրավիճակը թելադրում է ավելի մեծ ռազմական բյուջե երկրի պաշտպանողականության մակարդակը զգալիորեն բարձրացնելու համար։ Օգտվելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքին ձեռած հնարավորությունից, արտահերթ ելույթ ունեցան կառավարության անդամները։ Բյուջեի նախագծի վերաբերյալ ելույթ ունեցան նաև ազգային ժողովի պատգամավորները։ Այնուհետև ներկայացվեցին խմբակցության տեսակետները։ Ժառանգություն խմբակցության տեսակետի վերաբերյալ խոսեց Ռուբիկ Հակոբյանը։ Կառավարությունը առնվազն պետք է այս ընթացքում ճիշտ գործիքակազմ ընտրեր։ Այդ գործիքակազմերից առաջինը, որ մեր պետության ողնաշար ուղակի սողոցում է կոռուպցիան ստվերը, կարողանար համապատասխան օրենքի փոփոխություններով վերահսկի չլծակներ ապահովել ընդդիմությանը։ Հոյդա խմբակցության տեսակետը հետևյալն է, ինչպես նշեց Արծվիկ Մինասյանը, իր գնահատման բյուջեի եկամուտների ծախսերի եւ դեֆիցիտի մասով չկա համակարգված մոտեցում, անորոշ են բյուջեի նպատակային ու թիրախային ցուցանիշները։ Ակնհայտ է, որ այդպես էլ առ այսօր պետական բյուջեի դերն ու նշանակությունը չի կարևորվել և չի արժևորվել։ Դրական հատկանիշներ բյուջեն ունի, բայց դրա ազդեցությունը այնքան փոքր է, այնքան նվազ է, որ չի կարող մարտահրավերների դիմագրավման առիթ ու միջոց լինել։ ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանն անդրադարձավ կառավարության վարած տնտեսական քաղաքականությանը։ Մենք դեմ ենք այս ռեժիմին, դեմ ենք նրա ներկայացված բյուջեին։ Ներկայացնելով ԲՀԿ խմբակցության տեսակետը բյուջեի նախագծի վերաբերյալ, Միքայել Մելքումյանը կարևորեց արդյունաբերության զարգացումը, անդրադարձավ փոքր ու միջին բիզնեսի զարգացման ու հարկային քաղաքականության խնդիրներին։ Հայաստանի տնտեսությունը տարածաշրջանային եւ միջազգային տնտեսական մրցակցության միջավայրում դեռևս շատ հետ է։ Ելնելով այս բոլոր իրողություններից, ժողովրդի դժգոհությունից, մեր ծրագրային դրույթներից, Բարգավաճ Հայաստանը տրամաբանական է եւ այդպես էլ պետք է լինի, դեմ է այս բյուջեի նախագծին։ ՀՀԿ խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը նշեց, որ 2015 թվականի տնտեսական զարգացման քաղաքականության հիմքում դրված է գործարար միջավայրի բարելավումը։ 2015 թվականի պետական բյուջեի նախագիծը Հայաստանի Հանրապետական Կուսակցության խմբակցությունը համարում է իրատեսական, հավասարակշռված պետության գործառույթների իրականացման տեսանկյունից եւ արտացոլում է երկրում արձանագրված դրական միտումները, համախառն ներքին արդյունքի իրական աճ։ Հանրապետական խմբակցությունը 2015 թվականի բյուջեին քվեարկելու է կողմ։ Հարցի վերաբերյալ արտահերթ ելույթ ունեցավ ազգային ժողովի նախագահի տեղակալ Էդուարդ Շարմազանովը, նա անդրադարձավ բյուջեի նախագծի քաղաքական կողմին։ Ազգային ժողովի փոխնախագահը համաձայնեց հնչեցրած այն տեսակետներին, որ երկրում առկա են բազմաթիվ խնդիրներ, սակայն ցավով նշեց, որ չեն հնչեցվում այդ խնդիրների լուծման կոնկրետ առաջարկները։ Անդրադառնալով պատգամավորների ելույթներին, նա կոչ արեց զերծ մնալ ամբոխահաճո հայտարարություններից եւ լինել իրատեսական։ Բյուջեն հստակ ունի սոցիալական ուղղվածություն, քանի որ 47%-ից ավելի ծախսերը սոցիալ մշակութային ուղղվածության են։ Երկրորդը, այդ բյուջեով ավելանում են պաշտպանության ուղղված ծախսերը։ Հայաստանի Հանրապետության համար անվտանգության և պաշտպանության խնդիրները ամենաարդիականն են։ Այս կառավարությունը ունի հստակ գործունեության ծրագիր, հստակ թիրախներ, որի ուղղությամբ գնալու է։ Մենք բոլորս ունենք պատասխանատվություն մեր ժողովրդի առջև, եւ այդ պատասխանատվությունից ելնելով ենք առաջարկում կոմ քվեարկել այս բյուջեին, որովհետեւ այս բյուջեն իրատեսական է, այս բյուջեն ունի սոցիալական հստակ ուղղվածություն, եւ այս բյուջեն ավելի ուժեղ դարձնում Հայաստանի Հանրապետությունը։ Եզրափակիչ ելույթում ֆինանսների նախարարը շնորհակալություն հայտնեց շահագրգեր քննարկումների համար եւ վստահեցրեց, որ բոլոր առաջարկները կքննարկվեն եւ ընդունելի լինելու դեպքում հաշվի կառնվեն։ ԱԺԿ անմակարգ օրենքի համաձայն խորհրդանի նախագահ Գալուս Սահակյանը բյուջեի քննարկման ընդմիջում հայտարարեց առնվազն 4 օրով ու պատգամավորներին տեղեկացրեց, որ առաջարկներ կարող են ներկայացնել 24 ժամվա ընթացքում։ Նոյեմբերի 13-ի ազգային ժողովի նիստը սկսվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ուղղաթիռի խոսման վերաբերյալ խորհրդարանի նախագահի ելույթով։ Հարգելի գործընկերներ,
երեք ուսումնավարժական թռիչքի ընթացքում ադրբեջանական զինված ուժերի կողմից խոցվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի մի 24 ուղաթիռը։ Սա պաշտոնական Բաքվի հերթական սադրիչ գործողությունն է, ուղղված տարածաշրջանի փխրուն խաղաղությանն ու անվտանգությանը։ Այս տարվա օգոստոս ամսին տեղի ունեցած բացահայտ սադրիչ և ավանտյուրիստական ոտնձգություններից հետո ԵԱԿ Մինսկի խմբի գործադրած միջնորդական ջանքերը և հորդորները փաստորեն հերթական անգամ ընդգծված սինիզվով անտեսվում են ադրբեջանական իշխանությունների կողմից։ Սա բանակցային խաղաղ գործընթացը տապալելու ևս մեկ քայլ է, որով ոտնահարվում են խաղաղ կարգավորման վստահության ամրապնդման և հրադադարի ռեժիմի պահպանման շուրջ բոլոր պայմանավորվածությունները։ Իրավիճակի սրման և ապակայունացման փորձերի ողջ պատասխանատվությունը կրում են Բաքվի իշխանությունները, ուստի հերթական անգամ կոչ եմ անում ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրներին դատապարտել և առավել հստակ հասիական ներգործություն ունենալ Ադրբեջանի վրա խաղաղ կարգավորման գործընթացի ձախողման փորձերը կանխելու նպատակով։ Հարգելի պատգամավորներ, ուսումնավարժական թռիչքի ընթացքում իրենց զինվորական պարտքը կատարելիս զոհվել են Լեռնային Ղարաբաղի պաշտպանական բանակի երեք զինծառայողներ՝ հրամանատար մայոր Սերգեյ Սահակյանը, ավագ լեյտենանտ Սարգիս Նազարյանը և լեյտենանտ Ազատ Սահակյանը։ Մեկ րոպե լռությամբ հարգենք զոհված զինծառայողների հիշատակը։ Պատգամավոր Ռուբիկ Հակոբյանը խորհրդարանին առաջարկում է ընդունել որոշման նախագիծ, ըստ որի այս նստաշրջանի ընթացքում նախատեսվում է բարեփոխել Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը և մասնավորապես անցնել ազգային ժողովի 100% համամասնական ընտրակարգի, սահմանել ընտրական հանձնաժողովների ձևավորման նոր կարգ, կատարելագործել քվեարկության արդյունքների հաշվառման համակարգը։ Մտքերի փոխանակության ընթացքում նախաձեռնության հեղինակին ուղղվեցին բազմաթիվ հարցեր, որոնք վերաբերում էին աշխատանքային խմբի ձևավորմանը, կուսակցությունների կողմից ցուցակների կազմմանը, ընտրողների թվին և ընտրությունների նրանց մասնակցությանը, պետական բյուջեից կուսակցությունների ֆինանսավորման չափին, ընտրակեղծիքներին։ Հարցի քննարկումը կշարունակվի հաջորդ քառորիային։ Այսքանով ազգային ժողովը ավարտեց հերթական քառորիան իստերի աշխատանքները։ Ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանն ընդունեց Հայաստանում Լեհաստանի արտակարգ և լիազոր դեսպան Զդիսլավ Ռաչինսկին, ով ավարտում է իր դիվանագիտական առաքելությունը մեր երկրում։ Ազգային ժողովի նախագահը նշեց, որ նրա աշխատանքի շնորհիվ վերջին տարիներին դրական տեղաշարժեր են արձանագրվել հայ-լեհական հարաբերություններում, ամրապնդվել են մշակութային և տնտեսական կապերը։ Գալուս Սահակյանը կարևորեց միջազգային հարթակներում հայկական և լեհական պատվիրակությունների աջակցությունը միմյանց արդյունավետ համագործակցությունը արևելյան գործընկերության շրջանակներում։ Դրադառնալով տարածաշրջանային վերջին զարգացումներին, խորհրդանի ղեկավարն ընդգծեց, որ չնայած ԵԱՀԿ անդամ երկրների խաղ արարար գործունեությանը, ժամանակն է ձեռնարկելու ավելի կոնկրետ քայլեր։ Կարևորելով տարիների արդյունավետ համագործակցությունը, Զդիսլավ Ռաչինսկին նշեց, որ երկու պետությունների միջև ձևավորվել է բարձր մակարդակի երկխոսություն, և խորհրդարանները կարող են իրենց ներդրումն ունենալ հարաբերությունների սերտացման գործում։ Դեսպանը համոզմունք հայտնեց, որ դիվանագիտական առաքելության ավարտից հետո էլ մնալու է հայ ժողովրդի մեծ բարեկամը և իր գործնեությամբ նպաստելու է հայ-լեհական բարեկամության ու համագործակցության սերտացմանը։ Ընդունվածի համաձայն բացդաս ծրագրի շրջանակում յուրաքանչյուր քառորեայի աշխատանքներին հետևում են նաև դպրոցականները։ Հյուրերը Նիկոլ Աղբալյանի համար 19 դպրոցի և Իղևոն Դալիշանի 8-րդ կրթօջախի աշակերտներն են։ Օթյակից օրենսդրական գործնայությանը ծանոթանալուց հետո հանդիպեցին ազգային ժողովի փոխնախագահին։ Հերթական բացդասը վարեց Էդուարդ Շարմազանովը։ Այս անգամ դպրոցականների հետ զրույցն ընթացավ այլ ձևաչափով։ Մասնագիտության պատմաբան խորհրդարանականը երեխաների շրջանում անցկացրեց հարցումներ նախասիրությունների և պատմական հերոսների վերաբերյալ։ Էդուարդ Շարմազանովը երեխաներին կոչարեց լինել ավելի նպատակասլաց և որպես անկախ Հայաստանի սերունդ հորդորեց առավել սիրել ու շենացնել հայրենիքը։ Հայաստանը ապրության ցանկացած պետական պաշտոնյայի համար հանդիպումը անկախ Հայաստանի ապագա քաղաքացիների, անկախ Հայաստանի կերտողների հետ շատ կարևոր։ Այն հնարավորություն, որ ունեք դուք, մենք չենք ունեցել, մեր սերունդը չի ունեցել։ Մեր սերունդից յուրաքանչյուրը կերերազեք մութ գործել Հայաստանի Հանրապետության բարձրագույն օրենսդրի մարմին։
ինքը իր աշկերով հետևել, թե ինչպես է աշխատում ընդդիմությունը եւ իշխանությունը, թե ինչպես են ընդունվում օրենքներ, որոնք շատ կարևոր նշանակություն ունեն յուրաքանչյուր բանակի համար։ Ինչպիսին է գնում բանավեճը։ Միգուցե այս պահին ձեր մոտ է մի քանիսի մոտ նպատակ արդեն հստակ նպատակ դրեցիք, որ դառնան քաղաքական գործիչ, որպեսզի ծառայեն մեր հայրենիքին։ Այդ ես ունեմ մի խորհուրդ ձեզ, բարեկամաբար, ի՞նչ մասնագիտություն եք ընտրել, աշխատել լինել լավագույնը։ Հաջորդ բաց դասն անցկացրեց Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը։ Արտակ Դավթյանը աշակերտներին ներկայացրեց Ազգային ժողովի կառուցվածքը, խոսեց մշտական հանձնաժողովների գործնեության և օրենքների մշակման գործընթացի վերաբերյալ։ Պատգամավորը պատասխանեց նաև երեխաների հարցերին, որոնք վերաբերում էին կրթական բարեփոխումներին ու 21-րդ դարի հրամայական դարձած ժամանակակից տեխնոլոգիաներին։ Ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի կազմակերպած կիբերանվտանգության հիմնախնդիրները Հայաստանի Հանրապետությունում սպառնալիքներ և մարտահրավերներ, արձագանքման և հակազման մեխանիզմներ թեմայով սեմինարի ընթացքում քննության առնվեցին մեր երկրում կիբերանվտանգությանն առնչվող այն խնդիրները, որոնք այսօր հրատապ լուծում են պահանջում։ Մշտական հանձնաժողովի նախագահ Կորյուն Նահապետյանը նշելով, որ կիբերանվտանգությունն ազգային անվտանգության կարևոր բաղադրիչներից մեկն է, կարևորեց ոլորտի վերաբերյալ մայր օրենքի մշակումն ու ընդունումը։ Համապատասխան քաղաքականության մշակման և իրականացման համատեքստում առանձնակի կարևորություն ունի պատշաճ օրենսդրությունը։ Դրա հետ մեկտեղ նաև առանձնակի կարևորվում է համապատասխան ինստիտուցիոնալ կառուցվածքային համակարգերի ձևավորումը, որոնք պետք է արդյունավետ կերպով պայքարեն կիբերհանցագործությունների դեմ, ձևավորեն այս ոլորտում արդյունավետ քաղաքականության իրականացման համար բավարար նախադրյալներ։ Հայաստանը վավերացրել է կիբերհանցավորության դեմ պայքարի Եվրոպական կոնվենցիան, իսկ Հանրապետության բուհերը պատրաստում են համապատասխան մասնագետներ, ինչը հնարավորություն է տալիս ապահովել մեր երկրի կիբերտարածության անվտանգությունը։ Կառավարությունն ակտիվ քաղաքականություն է վարում տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ուղղությամբ, արդյունքում պետական մարմինների կենսապահովման ենթակառուցվածքներում լայն կիրառում են ստանում տեղեկատվական և հեռահաղորդակցման համակարգերը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը սերտաճել է տնտեսության բոլոր ճյուղերը և դարձել դրանց անբաժանելի մասը։ Էկոնոմիկայի նախարարության այդ կենտրոնի ստեղծման աշխատանքները համակարգվում են, այժմ գնում է ֆինանսների հայթայթման խնդիրը և կարծում եմ, որ մոտ ապագայում այդ կենտրոնը կստեղծվի, որը կմշակի ստանդարտներ, կսահմանային հասկացությունները, որոնք որ ինքնին հանդիսանում են կիբերանվտանգություն, որտեղ մինչև չգիտակցվի սահմանումները, ինչ է կիբերանվտանգություն, ինչ է կիբերանվտանգության ուղված միջոցառումներ և ինչ սպառնալիքներ կան, մինչև այդ ամբողջը չգիտակցվի, կարծում եմ առաջընթաց չի կարող լինի։ ԵՀԿ փորձագետ Բեն Հիլլերն անդրադարձավ Եվրոպական երկրներում կիբերհանցավորության դեմ պայքարի նորագույն մեխանիզմներին կարևորեց համագործակցությունը։ Քննարկմանը մասնակից պատգամավորները բարձրացրեցին մի շարք հարցադրումներ, որոնք առնչվում էին բանկային համակարգի պաշտպանության նախարարության և միս կարևոր բնագավառներում կիբերհարձակումներից պաշտպանվելու և ոլորտների անխոցելիության ծրագրերի մշակման խնդիրներին։ Ամփոփելով քննարկումները, Կորյուն Նահապետյանը տեղեկացրեց, որ նախատեսվում է առաջիկայում պաշտպանության ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովին կից ստեղծել աշխատանքային խումբ, որը պետք է զբաղվի կիբերանվտանգության հիմնախնդիրների հետ կապված համապատասխան օրենսդրության մշակման և նաև այս ոլորտում առկա գերակա խնդիրների և իրականացվող միջոցառումների ուղություններով խորհրդանականների ներգրավումը այս ոլորտում իրականացվող աշխատանքներին, կարծում եմ, կարող է նաև նոր լիցք հաղորդել արդյունավետ քաղաքականության իրականացման համար։ Նոյեմբերի 4-ից 6-ը Բրյուսելում տեղի ունեցած Արևելյան գործընկերության խորհրդարանական վեհաժողովում Եվրանեստի 4 մշտական հանձնաժողովների հերթական նիստերի աշխատանքները հրավիրված Մամլո Ասուլիսում ամփոփեցին Ազգային ժողովի պատվիրակության անդամները։ Արտակ Զաքարյանը ներկայացնելով քննարկված հարցերի շրջանակը նշեց, որ մարդու իրավունքների մշտական հանձնաժողովի նիստում քննարկվել են 2014-ից 2020 թվականների Եվրոպական հարևանության քաղաքականության գործիքները և դրանց կիրառումը Արևելյան գործընկերության ծրագրի անդամ պետությունների
գործունեությունների համար։ Տնտեսական հարցերի եւ եվրամիության հետ մոտարկման քաղաքականության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում անդրադարձ է կատարվել կոմունիկացիոն խնդիրներին։ Արևելյան գործընկերության անդամ պետությունների միջև էներգետիկ անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի նիստում քննարկվել է նորացվող էներգետիկայի եւ այլընտրանքային էներգիայի որոնման հնարավորությունների վերաբերյալ զեկույցը։ Իսկ սոցիալական հարցերի, կրթության, գիտության, մշակույթի եւ քաղաքացիական հասարակության հարցերով հանձնաժողովի նիստում մշակութային եւ միջմշակութային երկխոսությանն առնչվող խնդիրների մասին զեկույցը։ Հայաստանի ազգային ժողովի պատվիրակությունն ակտիվորեն մասնակցել է բոլոր հանձնաժողովների աշխատանքներին։ Արտակ Զաքարյանը նշեց, որ Ադրբեջանի պատվիրակությունը փորձել է Եվրանեստ խորհրդանական վեհաժողովում Հայաստանի պատվիրակության համար նոր խոչընդոտներ ստեղծել։ Դա Ադրբեջանի պատվիրակությունը չհաջողվեց, եւ նաեւ Եվրոպական խորհրդանի պատգամավորների կողմից ադրբեջանցիներին օրդորեցին, որ չներբեռնել Եվրոնեստի օրակարգ այնպիսի խնդիրներով, որոնք որ դուրս են Եվրոնեստի իրավասություններից, եւ չփորձել խոչընդոտել այն աշխատանքներին, որոնք որ դրված են Եվրոնեստի առջև իրականացման համար։ Պատվիրակության անդամները պատասխանեցին նաեւ լրագրողների հարցերին։ Ժամանակագրությունը 7 ամիս, աշխարհագրական ուղղությունը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություններ։ Կարևորագույն այս տվյալները պատկանում են Փարաջանովի հետադարձ Լույսը խորագրով մրցույթին։ Մեծանուն արվեստագետի 90-ամյակին նվիրված փառատոնն անցկացվեց ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանի բարձր հովանու ներքո։ Անցնող ամիսներին միջոցառումներ առած ինչպես մայրաքաղաքն ու մարզերը, այնպես էլ ողջ Արցախը։ Բոլոր փուլերն ավարտված են, հերթը եզրափակչինն է, այն անցկացվեց ազգային ժողովում։ Մինչ փոքրիկ արվեստագետների աշխատանքները կփակցվեր նիստերի դահլիճին կից սրահում, նրանց ընդունեց ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Դավթյանը։ Քաղաքական թեժ քննարկումների սենյակում մշակութային մթնոլորտ էր։ Պատգամավորը նախ շնորհակալություն հայտնեց երեխաներին ակտիվ մասնակցության, ապա իր հիացմունքն արտահայտեց Փարաջանովին այդչափ մոտ լինելու ու նրա արվեստի գույներն այդքան խորը ընկալելու համար։ Եզրափակչի մեկնարկը տրված է ու նիստերի դահլիճից պատգամավորները շտապում են ցուցասրահ։ Երեխաներին ոգևորելու եւ նրանց աշխատանքները արժևորելու է եկել նաեւ խորհրդանի ղեկավարը։ Ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանն իր խոսքում նշեց, որ միջոցառումը բացի մրցութային լինելուց, իր մեջ ներառում է նաեւ ընդգծված վերաբերմունք ու խոնարհում Փարաջանովի արվեստի առջև։ Օրենսդրի ղեկավարը, շնորհակալություն հայտնելով իր նախորդ պաշտոնակցին բարի ավանդույթների փոխանցման համար, հավելեց, որ խորհրդարանը այսուհետ ևս կլինի նմանատիպ ձեռնարկների կազմակերպման առանցքում։ Պիտի նաեւ շնորհակալություն հայտնենք ազգային ժողովի նախկին նախագահ այսօր վարչապետ Հովիկ Աբրահամյանից, որ մշակութային այս միջոցառումները, նախ ասմունքի մրցույթը, ապա եւ սա, բազմահազար երեխաները հավաքագրել իր շուրջը, եւ սա պիտի շարունակի ազգային ժողովը։ Այս միջոցառումները ավելի մեծ դերակատարում են ունենում մեր հասարակական կյանքում և մեր երեխաների դաստիարակության գործում։ Հարկ ու պատիվ բոլորին, ասեմ, որ բոլորը հաղթող են, պարտվողներ չկան, կան նաև ավելի տաղանդավորներ, որոնք հատուկ մրցանակներ կստանան, և ես ուզում եմ կրկին անգամ շնորհավորել մեր երեխաներին, մեր գործ քննարկումների ընթացքում դուք նաև մի լույս եք այս միջոցառմամբ։ Իրականում ժյուրիի աշխատանքը լավագույնների ընտրության հարցում բավականին բարդ է եղել, քանի որ բոլոր հեղինակները ստեղծագործել են շատ դիպուկ։ Մեր շարժիչ ուժը եղել եւ մնում է ստեղծագործ միտքը, ինչին ցանկացել ենք մենք ուշադրություն դարձնել եւ ինչ չնայev քաջալերել մեր ստեղծագործող դպրոցականներին։ Եվ այն ազատությունը, ինչին ձգտում, ինչի համար պայքարում էր Փարաջանովը, մենք ցանկանում ենք տեսնել մեր ապագա սերունդի մեջ, առանց որի դժվար է կերտել ապագա Հայաստանի Հանրապետության հզոր և հպարտ քաղաքացու։ Հաղթողներ ու պարտվողներ չկան, սակայն մրցույթ ասվածն ինքնին որոշակի կանոններ է թելադրում՝ խրախուսական և դրամական պարգևներ։ Սկզբում նախ հայտարարվեց հատուկ մրցանական վանակարգում հաղթողների, ապա առաջինից երրորդ տեղ զբաղեցրած երեխաների անունները։ Օրն առավել քան հիշարժան է, պատգամավորների աթոռները զբաղեցրին երեխաները։ Նրանց շարքում է Հադրութի տող գյուղից առաջին հորիզոնականը զբաղեցրած Արթուր Ասրյանը։ Հուզված է, բայց և հպարտ։ Ես շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ,
եւ բոլորին եմ աղթում եմ հաղթանակների միշտ։ Հատուկ մրցանակ անվանակարգում հաղթող է ճանաչվել նաև Ռաֆայել Չչյանը, նա ժյուրիին հիացրել է իր եռապատում աշխատանքով։ Ես նկարել եմ 3 հատ նկար, նրանցից մեկը հնադարյան կին է իր ոսկեղենով, մյուսը մի տղա, որը շատ է սիրում խնձոր, և մյուսն էլ շատ է սիրում սարել բարձրանալ, բոլորին ցանկանում եմ այսպիսի հաղթանակներ։ Ազգային ժողովի նախագահի կողմից հուշանվեր անվանական ժամացույցներ ստացան նաև առաջին 3 տեղերը զբաղեցրած մասնակիցների ուսուցիչները։ Անձամբ ճանաչելով Փարաջանովին, դայլա դեր խաղացել, ձգտել եմ երեխաներին այդ տպավորությունները, զգացմունքները փոխանցել, իստում այն չորտեղ մի քիչ հաջողվել է։ Ոչ մի երեխա ազգային ժողովից ձեռնունայն չհեռացավ, օրվա խորհրդին համահունչ բոլորին տրվեցին հավաստագրեր։ Պատգամավորներին, աշխատակազմի ներկայացուցիչներին ու արվեստագետներին մեկտեղել է տնտեսագիտության թեկնածու անկախ փորձագետ Սուրեն Վարդումյանի գրքի շնորհանդեսը։ Ձեռնարկ ուղեցույց կարող է լինել ուսանողների, ինչպես նաև կառավարման ոլորտի ղեկավարների անհատական և թիմային ունակությունների բացահայտման, նրանց հմտությունների կատարելագործման հարցում։ Այն հեղինակի 35 տարիների ուսումնասիրությունների և փորձի արդյունքն է։ Շուրջ 8 տարի առաջին հայալեզու հայերեն լեզվամտածողությամբ գրված, կարելի ասել, գիրքն է, որը նաև հավակնում է լինել դասագիրք, որտև գիտության կրթության նախարարությունը երաշխավորել է որպես այդպիսին, որպես ուսումնաօժանդակ ձեռնարկ, կառավարման մասնագիտություն ստացող հիմնականում մագիստրատուրայի ուսանողների համար։ Գրքում առաջադրված են այլ ընտրանքային մեթոդներ և գործիքներ, որոնք անհրաժեշտության դեպքում կոժանդակեն յուրաքանչյուր շահագրգիռ ընթերցողի։ 2014 ապրիլի 29-ը 6-րդ գումարման ազգային ժողովի նախագահ հանդրվեց Գալուս Սահակյանը։ Շնորհավորում ենք, պարոն Սահակյան։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, այսպիսով ազգային ժողովի նախագահ ընտրվում Գալուս Սահակյանը։ Մեր երկրի երկրորդ պաշտոնը ենթադրում է հստակ լիազորություններ ու նաև պարտականություններ։ Դրանցից է խորհրդարանական դիվանագիտությունը, որի զգալի բաժինը պատկանում է ազգային ժողովի նախագահին։ Մինչ այժմ Գալուս Սահակյանն ընդունել է մի շարք երկրների խորհրդարանական պատվիրակությունների։ Եթե ներկայացնելու լինենք վիճակագրական տվյալներ, ապա պետք է ասենք, որ այցելությունների քարտեզը ներառում է Կանադան, Ֆրանսիան, Չեխիան, Քուվեյթը, Ռուսաստանը, Բելարուսի և Չինաստանի հանրապետությունները։ Մայիսի 13-ին ազգային ժողովի նախագահն ընդունեց Ֆրանսիայի խորհրդարանական պատվիրակությանը։ Այս երկիրը թեև Հայաստանից գտնվում է մի քանի հազար կիլոմետր հեռավորության վրա, այդուհանդերձ մեզ միացնում է ջերմ բարեկամությունը, ինչն էլ թույլ է տալիս ասելու, որ Ֆրանսիան առանձնահատուկ տեղ է զբաղեցնում մեր երկրի արտաքին քաղաքական օրակարգում։ Խորհրդարանի ղեկավարը հենց այս ձևակերպմամբ ողջունեց ֆրանսիացի գործընկերներին։ Հաջորդի օրենսդրի ղեկավարն ընդունեց Չեխիայի խորհրդարանականներին Պատգամավորների պալատի միջնորդության հարցերով հանձնաժողովի նախագահի գլխավորությամբ, փաստվեց, որ չեխերի հետ հարաբերությունները ևս համընդհատ զարգանում են։ Իսկ հուլիսի 6-ին Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի պետական դումայի նախագահի հրավերով պաշտոնական այցով Ռուսաստան մեկնեց ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանի գլխավորած պատվիրակությունը։ Մոսկվայում հանդիպումներ եղան Դաշնային ժողովի պետական դումայի նախագահ Սերգեյ Նարիշկինի, Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի և այլ բարձրաստիճան այրերի հետ։ Օգոստոսի 8 արարողակարգային սպիտակ սրահում Գալուս Սահակյանն ընդունեց Կանադայի համադաշնության խորհրդարանական պատվիրակությանը։ Ազգային ժողովի նախագահը կարևորեց Հայաստանի և Կանադայի միջև քաղաքական երկխոսությունն ու երկողմ հարաբերությունների հետագա զարգացումը։ Սեպտեմբերի 5-ին կրկին օրենսդիր մարմնում հյուրընկալվեց Ֆրանսիայի խորհրդարանի պատվիրակությունը։ Այս անգամ այցը նվիրված էր ֆրանսիացի հասարակական քաղաքական գործիչ, մեծ հայրենասեր Ժան Ժորեսի մահվան 100-ամյակին։ Օտարերկրյա հաջորդ հյուրերը, որոնց ընդունեց ազգային ժողովի նախագահը, Բելարուսի հանրապետության խորհրդարանականներն էին։ Գալուս Սահակյանը կարևորեց երկուստեք համագործակցությունը միջազգային ասպարեզում, նշելով, որ երկու երկրների խորհրդարանական պատվիրակությունները հաջողությամբ համագործակցում են ԱՊՀ միջխորհրդարանական, ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովում և միջխորհրդարանական միությունում։ Այցելությունների շարքը շարունակեց Քուվեյթի խորհրդարանի բարեկամական խումբը Ֆեյսատ Ֆահդ Ալ-Շուայիի գլխավորությամբ։ Գալուս Սահակյանը գոհունակությամբ նշեց, որ փոխհարաբերությունները կայուն առաջընթաց են ապրում։ Սեպտեմբերի 22-ին, ինչպես ընդունված է ասել, Սպիտակ դահլիճում կրկին Ֆրանսիան է բարեկամական խմբի մակարդակով։ Պատվիրակությունը գլխավորում է Ֆիլիպ Կալտենբախը։
Գալուս Սահակյանը առանձնահատուկ գոհունակությամբ նշեց, որ 2013 թվականի մարտի 19-ին Ֆրանսիայի ազգային ժողովի և Սենատի մի խումբ պատգամավորների ու նախկին խորհրդարանականների մասնակցությամբ ստեղծվել է Արցախի հետ բարեկամության շրջանակ. Այնուհետև վրացական կողմի հրավերով ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը գտնվում էր հարևան Վրաստանում։ Սկզբում նախ արարողակարգային բոլոր ձևաչափերով հանդիսավորությամբ ընդունեց Վրաստանի խորհրդարանի նախագահ Դավիթ Ուսուպաշվիլին, իսկ հետո նախագահ Գիորգի Մարգելաշվիլին։ Գալուս Սահակյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպեց նաև Վրաստանի վարչապետի ու արտաքին գործերի նախարարի հետ։ Արդեն հոկտեմբերի 23-ին Գալուս Սահակյանն ընդունեց կանանց համաչինական ֆեդերացիայի պատվիրակությանը։ Նա կարևորեց երկու երկրների կին խորհրդարանականների ակտիվ շփումներն ու փոխայցելությունները։ 7 օր անց Ոսկեզօծ սրահում կայացավ ազգային ժողովի և Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի 25-րդ նիստը։ Նշենք, որ առաջիկայում նախատեսվում են ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանի գլխավորած պատվիրակությունների այցերը Փարիզ, Սանկտպետերբուրգ, Քուվեյթ և Բելարուսի Հանրապետություն ու մի շարք այլ երկրներ։ Վերջին կարօրյայում ազգային ժողովում քննարկվեց Հայաստանի Հանրապետության 15 թվականի պետական բյուջեն։ Կառավարությունը, որը ներկայացրեց այս կարևորագույն փաստաթուղթը, արդեն ունի 8 ամսվա կենսագրություն, և մենք կարող ենք հստակ գնահատական տալ այս կառավարության ձեռագրին, այս կառավարության գործունեությանը։ Ստեղության կառավարությունը, երբ նոր կյանքի կոչվեց, հիմնական քաղաքական շեշտադրումները հետևյալն էին, որ ունի համապատասխան քաղաքական կամք և գործիքակազմ, որպեսզի պայքարի կոռուպցիայի, մենաշնորհների, ատկատների և շատ ու շատ այլ բացասական երևույթների դեմ։ Ինչով պետք է որոշակյորեն փոխվեր պետության բարոյական մթնոլորտը։ Այսօր կարող ենք գնահատական տալ իսկապես, և մեր գնահատականը հետևյալն է. Կառավարությունը ոչինչ չփոխեց։ Ավելին, որովհետև ամեն մի նոր կառավարություն իր հետ որոշակի հույս է բերում հուսախապ արեց ժողովրդին, այսինքն այդ հույսերը չիրականացան, և եթե կուզեք ավելի այսպես ամրապնդվեց այն տխուր բարոյական մթնոլորտը, որը կար մեր ներքաղաքական կյանքում։ Ստեղության կառավարությունը կարող էր իհարկե, եթե քաղաքական կամք ունենար, պայքարել այդ բոլոր բացասական երևույթների դեմ, բայց կառավարությունը որդեգրեց մի այսպիսի մարտավարություն, որ ինքը իրենով ուզում է պայքարել այս բոլոր երևույթների դեմ, ես նկատում ունեմ, որ կոռուպցիոները պետք է պայքարեր կոռուպցիայի դեմ, մենաշնորհի տերը պետք է պայքարեր մենաշնորհի դեմ, այն բոլոր նախարարները, այն բոլոր պետական կառույցներում ընդգրկված մարդիկ, ովքեր այսօր իրականացնում են ատկապները, որ ինչպես վերահսկիչ պալատի նախագահի հաշվետվության մեջ էր նշված, գրեթե հիմնական բյուջեի 70%-ը գտնվում է ռիսկային գոտում, այդ թվում նաև ատկատները, ըստ էության այդ ատկատների տերերը պետք է պայքարեին իրենք իրենք իրենց դեմ։ Անբնական է, եթե մտածես, որ աջի ձեռքը պետք է կտրի ձախ ձեռքը, այդպես չի լինում։ Դրա համար ընդհանրապես անհրաժեշտ էր, որպեսզի թեկուզ ընդդիմությանը որոշակի վերահսկիչ լծակներ տրվեր։ Կառավարությունը համառում է, կառավարությունը գտնում է, որ ընդհանրապես այնինչ կա, այնինչ պետք է իրականացվի, պետք է իրականացվի միայն քաղաքական մեծամասնության կողմից։ Իսկապես մեր պետության վիճակը բավականին ծանր է։ Անկախ այն բանից, անկախ այս գեղեցիկ ձևակերպված եզրույթներից, որ մեծամասնությունը ապահով Հայաստան է կառուցում, իսկապես Հայաստանը երբեք այսքան անապահով վիճակում չէր եղել։ Եվ կառավարությունը չի գիտակցում, այսօրվա քաղաքական իշխանությունը չի գիտակցում, որ այս իրավիճակից դուրս գալու միակ հնարավոր և ճիշտ լուծումը, որ կարողանալ համախմբել, մեկտեղել բոլոր քաղաքական ռեսուրսները, կարողանալ ակակշիռների մեխանիզմները ապահովելով պետությունն դուրս բերել այս վիճակից։ Բոլոր դեպքերում չեմ նկատում, չի նկատում, որ քաղաքական իշխանությունը ունի նման կամք։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես հայտնի է, նախընթաց շաբաթվա ընթացքում ազգային ժողովի լիագումար նիստում քննարկվեց 2015 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Մեր խմբակցության տեսակետը այս նախագծի վերաբերյալ բացասական պայմանավորված ոչ միայն այն պատճառով, որ անորոշությունները չափազանց շատ են, այլ նաև շարունակվում է պետական բյուջեն դիտարկվել որպես նպատակ, մինչդեռ այն պետք է լինի միջոց երկրի հասարակության ու ժողովրդի առջև ծառացած բազմաթիվ խնդիրների լուծման ուղղությամբ։ Մենք անշուշտ կներկայացնենք մեր առաջարկությունները առաջիկա քննարկումների ընթացքում,
Մասնավորապես դրանք վերաբերելու են թե Լեռնային Ղարաբաղին օժանդակության ծավալների ավելացմանը ժողովրդագրական հիմնախնդիրների լուծման ուղղությամբ և թե նաև գյուղատնտեսության ոլորտում մի շարք սկզբունքային հարցադրումներ իրականացնելու տեսակետից։ Այն ներառված է նաև հայտնի 12 կետերի մեջ, և մենք վստահ ենք, որ եթե համարձակ կտրուկ քայլեր չիրականացվի այս ոլորտում, գյուղատնտեսությունը ոչ միայն Եվրասիական տնտեսական միության ինտեգրման շրջանակներում լրացուցիչ կորուստ ունենա, այլ մեր երկրում տնտեսական վիճակը էլ ավելի կվատանա։ Մյուս կողմից 2015 թվականի բյուջեի նախագծում մի շարք ուղղություններով չկա առաջընթաց։ Սա սակայն չի նշանակում, որ մենք պետք է թևաթափ լինենք և չփորձենք նոր լուծումներ գտնել։ Մենք պատրաստ ենք և առաջարկություններ ներկայացնել և նաև քննարկումներ իրականացնել առայն, որպեսզի համահայկական ռեսուրսը օգտագործվի և ծառայի Հայաստանի Հանրապետության զարգացման։ Այդ տեսակետից մի շարք նպատակային ստրատեգիական ծրագրեր ենք առաջարկելու, որպեսզի խրախուսվի Հայաստանում արտահանման ծավալները, ներգրավվեն միջազգային և հատկապես համայն հայության ֆինանսական ռեսուրսները և կարողանանք Հայաստանում ստեղծել զբաղվածության, արտադրության կազմակերպման իրական հնարավորություններ։ Մի այլ կարևոր ուղղություն վերաբերում է սոցիալական կյանքին։ Ցավալիորեն վերջին տարիներին սոցիալական ոլորտում բոլոր բարեփոխումներ անվանտակ իրականացում են ըստ էության սոցիալական վիճակը վատթարացնող գործողություններ։ Մենք վստահ ենք, որ եթե մի պահ կանգ առնի կառավարությունը և տեսնի, որ որևէ բարեփոխում չի կարող իր հիմնական շահառուներին վնաս բերել, ապա հետ կկանգնի այս մոտեցումից, և մենք սոցիալական պետության սահմանադրական նորմը իրական կյանքի կոչելու համար կստեղծենք, կձևավորենք իրական սոցիալական համակարգեր։ Դա վերաբերում է թե կրթությանը, առողջապահությանը և թե նաև սոցիալական պաշտպանության բոլոր ծրագրերին։ Ամբողջացնելով, մենք վստահ ենք, որ եթե վճռական վստահ մեր ծրագրերը առաջ տանենք ձեր աջակցությամբ, մենք կարողանանք 2015 թվականին նաև դիմագրավել մի շարք մարտահրավերներ։ Սիրելի հայրենակիցներ, ուսումնասիրելով 2015 թվականի պետական բյուջեի նախագիծը, մի շարք հարցեր են առաջանում։ Նախ սա այն բյուջեն չի, որը իրականացնի մեր երկրի առջև ծառացած խնդիրները։ Առաջարկվող նախագծով հաջորդ տարվա համար կանխատեսված 4.1% տնտեսական աճը հիմնավոր չէ, քանի որ բյուջեով արտացոլված չէ տնտեսական կամ սոցիալական քաղաքականության այն միջոցառումները, որոնցից ուղղակի եկամուտներ են ստացվում։ Նախագծով գործարար և ներդրումային միջավայրի արտահանման զարգացման կոնկրետ գործողություններ չեն նախատեսվում։ Արդեն հայտնի է փոքր և միջին ձեռնարկատիրության համար շրջանառության հարկի գծով կառավարության մոտեցումը։ Մինչև փետրվար հետաձգվել է փաստաթղթավորման պահանջը, բայց սա դեռ չի նշանակում, որ հարցը լուծված է։ Ակնհայտ է առաջարկվող փոփոխությունների մի կարևորագույն նպատակ՝ օրենքների բավականին կոշտ, անհիմն և անտրամաբանական նորմերի ամրագրման միջոցով լրացնել պետ բյուջեն, որը չեն կարող գանձել խոշոր ձեռնարկություններից։ Օրենքով նախատեսված փաստաթղթավորման պահանջը հատկապես լուրջ դժվարություններ է ստեղծում շրջանառության փոքր ծավալ ունեցող տնտեսավարողների համար։ Հատկանշական է այն փաստը, որ կառավարության կողմից առաջարկվող յուրաքանչյուր օրենքի նախագիծ բավականին մեծ աղմուկ է ստեղծում հասարակության լայն հատվածներում և այն ուղղորդվում է բողոքի ակցիաներով։ Դա հասարակություն և կառավարության անջրպետի ստեղծումն է, որը գնալով ավելի է խորանում։ Մեր երկրում հարկային քաղաքականության ամբողջովին վերանայման ենթակա է։ Հարկերի դրույքաչափերը պետք է համահունչ լինեն տնտեսության զարգացմանը, ինչը հնարավորություն կտա տնտեսավարող սուբյեկտներին առաջընթաց արձանագրել։ Ընդհանուր առմամբ կարող ենք ասել, որ 2015 թվականին Հայաստանի տնտեսության առաջ ծառացած մարտահրավերները բավականին լուրջ են և համակարգված քաղաքականության անհրաժեշտություն կա։ Առաջինը դա արտահանման ուղված նոր ծրագրերի և գաղափարների առաջ քաշումն է։ 2015 թվականին այս խնդիրը պետք է դրվի առարկայական հենքի վրա։ Ամեն աշխատատեղերի համար պետությունն ինքը պետք է գումար ծախսի և չի կարող սպասել, որ միայն մասնավորը աշխատատեղ ստեղծի։ Խոսելով նոր աշխատատեղերի ստեղծման համար, որը անմիջականորեն կապված է ձեռնարկությունների առկա խնդիրների հետ, կկարևորեի մի քանի զարգացման ուղիներ։ Անհրաժեշտ է նվազեցնել վարչահարությունը, ներդնել մեկ պատուանի գաղափարը արտահանման անհրաժեշտ փաստաթղթաշրջանառության համար, միջազգային սերտիֆիկացման համաֆինանսավորում, միջազգային ցուցահանդեսների մասնակցության համաֆինանսավորում և այս ամենի արդյունավետության գնահատում և վերլուծություն։ Կցանկանայի ավելացնել նաև ռազմավարական առումով
կարևոր ապրանքների գների իջեցում, շնորհիվ տրանսպորտային միջոցների ծախսերի կրճատման և մաքսային տուրքերի նվազեցման։ Բացի այդ, տեղական արտադրության շուկայի ընդայնումը նշանակում է տեղական արտադրանքի նկատմամբ պահանջարկի ավելացում, ինչը նպաստում է ներքին արտադրողականության բարձրացմանը։ Շաբաթվա կարևոր քաղաքական իրադարձություններից էր Հայաստանի Հանրապետության 2015 թվականի պետական բյուջեի քննարկումները, որին առաջին փուլը ավարտվեց ազգային ժողովում։ 2015 թվականի պետական բյուջեն մենք պետք է համարենք, որ ներդաշնակ է մյուս տարիների բյուջեների նկատմամբ, ռիսկայնությունը բավականին զգուշավոր է և այն ունի սոցիալական ուղղվածություն։ Եվ այն քննադատություններին, որ իրավիճակը ծայրահեղ սրված է, աղքատության մակարդակի հետ կապված, ես պետք է մեր հռետորներին հիշեցնեմ մի քանի մակրոտեսական ցուցանիշներ, որոնք ժամանակին ղեկավարել են Հայաստանի Հանրապետությունը կամ եղել իշխանության մեջ։ 1995 թվականին մեկ շնչինաստող հնան եղել է $395, 2005 թվականին եղել է $1523, 2007 թվականին $2853, իսկ 2014 թվականին մեկ շնչինաստող հնան եղել է $3853, իսկ 15 թվականին նախատեսվում է $3927. Եվ պարզապես ցանկանում եմ հիշեցնել մեր հռետորներին, որ ելույթ ունենալուց առաջ վերեն մակրոտեսական ցուցանիշների համապատասխաններ իրենց ղեկավարած տարիների նկատմամբ։ Հաջորդ խնդիրը, որ բավականին հետաքրքրել էր հանրությանը, դա Հանրապետության նախագահի հայտարարությունն էր 12 կետերի հետ կապված։ Պետք է նշեմ, որ դա նորություն չէր, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը խոսում է այդ մասին։ Մենք ի սկզբանե և բազմիցս նշել ենք, որ մեր դռները բաց են և պատրաստ ենք ցանկացած բնույթի քննարկումների համար, առանց նախապայմանների։ Այդ 12 կետերից, եթե ուշադրություն դարձնենք և կետ առ կետ գնանք, կտեսնենք, որ դրանց մի մասը վերցրած է մեր կառավարության ծրագրից։ Հաջորդը, դա շրջանառության հարկի հետ կապված խնդիրն է, որը պնդում է, որ 3 անգամ պետք է իջեցնել։ Դա կատարվել է մեր կողմից օրենքի փոփոխություններով և ավելի քան 3 անգամ իջեցվել է շրջանառության հարկը։ Այլ խնդիրը, որ կան որոշակի վիճահարույց խնդիրներ, որոնք քաղաքական դաշտից տեղափոխում են մասնագիտական դաշտ, և հենց մեր նպատակն է դա է, որ մենք կազմակերպենք մասնագիտական քննարկումներ։ Նաիրիտի հետ կապված խնդիրը, որ հարկավոր է ստեղծել հանձնաժողով, մի քանի օր առաջ տնտեսական հանձնաժողովում ստեղծվեց ենթահանձնաժողով, և 12 կետերի մեջ մտած այն բոլոր կետերը, որոնք անհանգստացնում էին մեր քարյակին, մեր գործընկերներին, դրանք բոլորը մտցված են և սկսել են իրենց աշխատանքները։ Գյուղատեսության հետ կապված խնդիրները, որը մեր կառավարության ծրագրում է արդեն ամրագրված և նրանք վերցել են այդտեղից, մենք կարող ենք դրա մասին շատ երկար և մանրամասը խոսել։ Այնպես որ անհանգստանալու որևէ կարիք չկա, մենք պատրաստ ենք մասնագիտական քննարկումների, ինչպես և միշտ ենք պատրաստ եղել առանց նախապայմանների։ Ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանը ներկա է եղել Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի ուսանողական խորհրդի 20-ամյակի նվիրված միջոցառմանը, որի ընթացքում ամփոփվել են համալսարանում ավանդույթ դարձած լավագույն ուսանող մրցանակաբաշխության արդյունքները։ Մանկավարժական համալսարանի 10 տարբեր ֆակուլտետների ուսանողներին հավաստագրեր և նվերներ է հանձնել ազգային ժողովի պատգամավոր Հայաստանի երիտասարդական հիմնադրամի նախագահ Կարեն Ավաքյանը։ Լավագույն ուսանող անվանակարգին արժանացել է պատմության և իրավագիտության ֆակուլտետի ուսանողուհի Աննա Մկրչյանը։ Համալսարանի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը մանկավարժական համալսարան մեդալով պարգևատրել է համալսարանի ուսանողական խորհրդի նախկին նախագահ Էդուարդ Շարմազանովին։